Բանակային շաբաթն ամփոփելու ժամանակն է, բարի երեկո։ Թողարկման մեջ տեղ գտած գլխավոր թեմաների մասին նախ համարոտ։ Հայրենիքի պաշտպանների ամփոփող առաքելությունը նորակոչիկները սերտում են բանակային կարգ ու կանոնը, ավակները ուշի ուշով հսկում պետական սահմանը։ Խաղաղ երկնքի մշտարթուն պահապանները Արցախյան պատերազմի 44 օրն ամփոփում են զինուժի հակաօդային պաշտպանության պատասխանատուները։ Փոխգնդապետ Արմեն Օհանյանի կյանքն ու սխրանքը պատիվ ունենք ներկայացնելու անձնորաց հրամանատարի և հայրենիքի նվիրյալ զինվորի մարտական ուղին։ Եվ այսպես հետպատերազմյան առաջին զորակոչի ընթացքում զինված ուժերի շարքերը համալրած ժամկետային զինծառայողներն այս օրերին ակտիվ մարզվում են սերտում զինվորական ծառայության այբուբենը և պատրաստվում հայրենիքին անձնվիրաբար ծառայելու հանդիսավոր երթման արարողությանը։ Մինչև նորակոչիկներն աստիճանաբար ինտեգրվում են զինվորական միջավայրին, հարմարվում առօրյային, նրանց ավագ զինակիցները անշեղորեն հայկական սահմանների պաշտպանությունն են իրականացնում և հայրենիքի անվտանգությունը ապահովում։ Ռեպորտաժ Հանրապետության հյուսիսարևելյան սահմանագոտու պաշտպանների մասին։ Հայրենիքի պաշտպանների նոր հերթափոխն է հետպատերազմյան առաջին զորակոչի առաջին նորակոչիկները։ Զինվորական երթման արարողությանն են պատրաստվում։ Հենց երթման արարողությունից հետո սկսվում է ծառայողական կյանքը, տրամադրված է մարտական ծառայությանը ու աշխատում եմ, որպեսզի լավ զինվոր լինեմ, որպեսզի այս երկու տարին պիտանի լինեմ իմ հայրենիքին։ Շարքային Քալաշյանի պես զինվորական երթման խորհուրդը բոլորն են լավ գիտակցում։ Օրը կարևոր է ու պատասխանատու, ուստի նախապատրաստական փորձերին ու պարապմունքներին առավելագույն լրջությամբ ու ոգևորությամբ են վերաբերվում։ Ինձ համար շատ կարևոր նշանակություն ունի, որովհետև դու ինչպես հենց բարերում է գրած, դու հանդիսավոր կերպով բոլորի առաջ երթվում ես, որ դու նույնիսկ կյանքը չես խնայի հանում հայրենիքի, ու եթե մարդ պետք է այնպես ապրի, որ իր ասածները ու արածները համապատասխան են իրան։ Հաշված օրերանց նրանք էլ իրենց ավագ ծառայակից ընկերների պես հանդիսավորությամբ կվերահաստատեն հայրենիքին անմնացորդ նվիրումով ծառայելու պատրաստակամությունը։ Մինչ այդ անհրաժեշտ է շտկել բաց թողումները, հղկել շարային շարժումները, սովորել զինվորական հրամանները ճիշտ ու անթերի կատարելու կարգ ու կանոնը։ Գիտակցում ենք, որ բանակ ենք եկել ու այստեղ ամեն ինչ պետք է կարգ ու կանոնով լինի, ամեն ինչ պետք է հասցնենք։ Մեր Վաշտի համատարը միշտ ասում է, որ պատերազմը նույնիսկ մի րոպեն կամ մի 10-20 վայրկյանը կարող է շատ բան փոխել, դրա համար էլ մենք պետք է գիտակցենք, որ ամեն ինչ, ինչ որ անում ենք, պետք է արագ անենք ու ժամանակին ենք։ Սերժան, Շարքային քեցան ներկայացած ձեր համանո։ Ծառայության անցնելու նպատակով ուսումնառությունն ավարտելուն պես Կարենը Մեծ Բրիտանիայից է Հայաստան վերադարձել։ Դեռ 2016-ին, երբ ապրիլյան պատերազմից 1 ամիս անց ընդունելության քննությունների էր մասնակցում, իր մտքում արդեն վճռել էր, որ լսում է իտալաների քաջագործությունների մասին, հատկապես շատ հատկապես Ռոբերտ Աբաջանի հերոսության մասին լսեցի, գիտակցեցի, որ ես իրաց պարտք եմ, ես իրանցից ոչ մի բանով լավը չեմ, ու պետք է անպայման, եթե գնամ էլ, պետք է հետ գամ ու ես իրենց պարտ կտամ։ Հետ պատերազմյան իրողություններն ու այս փուլում ծառայության անցնելու բարձր գիտակցությունն ինչպես Կարենի, այնպես էլ մյուսների դեպքում ամփոփվում է նույն գաղափարի շուրջ։ Ով ինչ հաստիքի է լինի, պետք է գիտակցի, որ մի դիրքի, այդ մի դիրքի օրինակ պաշտպանությունը կամ ինչ-որ մի բարձունքի գրավումը կարող է իրենից կախված լինել, իսկ այդ բարձունքի գրավումը կամ այդ դիրքի պաշտպանությունը կարող է մի ամբողջ ճակատամարտի և նույնիսկ պատերազմի ելք վճռել։ Հատկապես պատերազմից հետո ինձ պարտ եմ զգում, քանի որ արդեն ավելի մեծ պատասխանատվություն կա մեր վրա, որպեսզի մենք ավելի լավ ծառայենք, որպեսզի ունենանք ավելի մարդունակ բանակ։ Շատ հպարտ եմ զգում, որ ամիսներ անց ես գտնվել եմ նույն հողում, նույն խրամատում, ու ամեն ինչ անում եմ, որ հայրենիքի լավ պաշտպան դառնամ, ամեն ինչ անում եմ, սովորում եմ, որ ընդօրինակ լինեմ թեկուզ մյուսներին։ Բանակային կյանքի առանձնահատկությունները սերտելու հարցում նորեկներին ջոկի հրամանատարներն են օգնում։ Պատերազմի միջով անցած մարտիկներն իրենց փորձն ու խորհուրդներն են փոխանցում, ուսուցանում այն, ինչ ծառայության այս փուլում անհրաժեշտ է հայրենիքի նորօրյա պաշտպաններին։ Սովորացնում ենք իրենց ճիշտ ապրելակերպը բանակում, իրենց դրսևորեն ճիշտ, որ Աստված շան իհարկե մարտի դաշտում կարողանան իրար հետ թեվ ու թիկունք լինեն, պայքարեն թշնամու դեմ
ձգտում ենք ինչքան որ լավ ենք ծառայել, այնպես ավելի լավ ծառայենք։ Մեզին տեխնիկային իմանանք ոնց պետք է իրեն տիրապետեն օգտագործեն ինչ որ կապված է ծառայության հետ։ Մեր փորձն է փոխանցենք նորակոչիկներին, որ իրենք այդ ամեն ինչը տեսնա սովորեն, ընկալեն ավելի լավ ու շարունակեն։ Մինչ նորեկները ամիսներ անց կստանձնեն առաջին մարտական հերթափոխը, ավակներն առաջնագծում են օրը 24 ժամ խրամատից հետևելով հակառակորդի շարժին։ Ամրացնում ենք մեր խրամատները, կահավորում ենք, ունենք տեսադիտարկման սարքեր, թե ցերեկային, թե գիշերային, աչալուրջորեն հետևում ենք հակառակորդի ամեն մի շարժ։ Ամեն ինչ անում ենք, որ մարտական հերթապահությունը անվտանգ կազմակերպենք։ Բոլորն այստեղ Արցախյան վերջին պատերազմին մասնակցած զինծառայողներ են, պայմանագրայիններ մոտակա սահմանամերձ համայնքներից։ Դիրքերում տղաները զգոն են, ուշադիր ու նկատում են սահմանի հակառակ կողմում տեղի ունեցող ցանկացած շարժ ու գործողություն։ Սահմանում կանգնելային ցարմեց պարտությունը, պատերազմը փոխելա, որ ավելի աչալուրջորեն զինծառայենք, զգոն եղնենք, մեր ուժը եռանդը ներդնենք, մեր բանակ ամրացնելու համար պետք է պատրաստվենք, ավելի զինվենք։ Հրամանատարական կազմը հենակետերով գրեթե ամեն օր է շրջում, ստուգումներ անցկացնում, ցուցումների զուգահեռ զինծառայողներին խորհուրդներ տալիս ամենակարևորի մասին. ոչ մի դեպքում չկորցնել զգոնությունը ու ցանկացած իրավիճակում գործել միասնաբար։ Հակառակորդի կողմից բաց այդ հարցակում, տագնա։ Հակառակորդի հավանական գործողություններին արագ ու օպերատիվ արձագանքեր ունել միտված են դիրքերում պարբերաբար անցկացվող մարզումները, անձնակազմի պատրաստությունն ու մարտունակությունը ստուգելու, թերությունները շտկելու համար։ Շարքային արձման պատրաստում արդիք։ Ոնց որ պատերազմից առաջ, նենց էլ հիմա տրամադրությունը մարտական։ Երեկի եղբայրս է սահմանենք պահում ու շատ պարտենք։ Մարտական տրամադրությունը դիրքում օրինաչափություն է, որն էլ փոխրելացվում է կարգապահությամբ ու ընկերական մթնոլորտով։ Ստեղ գտնվող տվերքը սաղ քաշ գիտակցում են, ինչի համար են ստեղ մանավանդ պատերազմից հետո, որովհետև իրանք մասնակցել են սա Ղարաբաղյան պատերազմին։ Ընկերական մթնոլորտում մեր խնդիրը կատարենք։ Մարտական խնդիրը կկատարեն ճիշտ ու լիարժեք, երբ հարկ լինի, վստահեցնում է դիրքի ավակը, ընդգծելով սահմանն ապահով ու հուսալի ձեռքերում է։ Ընդհանուր իրավիճակը ես ուղղությամբ հանգիստ է, անվտանգության կանոններին ենք ուշադրություն դարձնում, դիրքում ունենք բոլոր տեսակի անհրաժեշտ գիշերային սարքերը, սենգ, զինամթերք։ Դիրքերն ամուր են, ուսամիայն ամենօրյա աշխատանքի արդյունքը չէ, դիրքապահներն են արձանագրում։ Այստեղ հարաբերական խաղաղության լավագույն երաշխավորները կարգապահությունն ու միասնությունն են, որոնցով էլ սկսվում, շարունակվում ու ավարտվում է յուրաքանչյուր մարտական հերթափոխ։ Հովհաննես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։ Հետպատերազմյան շրջանում ամենակարևոր խնդիրներից մեկը մարտական գործողությունների վերլուծությունն ու մասնագիտական ուսումնասիրություններն են, որոնք թույլ կտան մատնանշել 44-օրյա պատերազմի ընթացքում ի հայտ եկած բացթողումներն ու խնդիրները։ Վերլուծությունները կատարվում են ըստ զորատեսակների և ստորաբաժանումների։ Այս անգամ պատերազմական օրերին իրենց գործունեության մասին են խոսել զինված ուժերի հակաօդային պաշտպանության պատասխանատուները։ Նրանք ներկայացրել են մարտական գործողությունների ընթացքում իրենց ձեռնարկած քայլերը և ընդգծել կարևոր ռազմավարական նշանակության գործողությունները։ Դավիթ Դավթյանն է պատմում։ 44-օրյա պատերազմի ընթացքում ինչու Արցախի օդը փակված չէր։ Ամենաքննարկված թեմային անդրադառնում և ամենաշատ հնչեցված հարցին պատասխանում է զինված ուժերի հակաօդային պաշտպանության զորքերի պետը։ Օդը փակ չի եղել, հասկացությունը շատ խիստ հարաբերական է, ժամանակակից տեխնոլոգիաները, սպառնալության ռազմական տեխնիկայի զարգացումը, թվայնացումը այնպիսի հնարավորություն ունեն ձեռնել ռազմաշինաբերություններին, որ շատ արագ կարճ ժամկետներում ստեղծում են նորագույն հարձակման, հատկապես օդային հարձակման միջոցներ, ինչն էլ իր հերթին հնարավորություն չի ձեռնում արկա ուժերով և միջոցներով, արկա սպառազինությամբ, հրատապ կամ 100% կամ ամբողջությամբ ոչնչացնել այս կամ այն օդային հարձակման միջոցը։ Տեխնոլոգիան արագ զարգանում է և անընդհատ անհրաժեշտ է նոր միջոցներ ձեռնարկել, որպեսզի կարողանանք դրանց դիմակայել, ոչնչացնել։
Ադրբեջանի օթային միջոցների ակտիվ գործածության հանգամանքը պայմանավորված էր ոչ միայն հակառակորդի զինված ուժերի հնարավորություններով, այլև աջակցող պետությունների ակտիվ ներգրավմամբ, ընդ որում Իսրայելը եւ Թուրքիան պատերազմի ընթացքում եղել են ոչ միայն զինտեխնիկայի մատակարարներ, այլև կիրառողներ։ 44 օրյա պատերազմից առաջ Ադրբեջանի Հանրապետությունը ուներ զարգացած ռազմական արտոնաբերություն, փոխգործակցում էր Իսրայելի եւ Թուրքիայի հետ։ Իսրայելը եւ Թուրքիան մշտապես մատակարարել Ադրբեջանի զինված ուժերին գեր ժամանակակից օթային հարձակման միջոցներ, շատ դեպքերում ոչ միայն համատեղ արտադրություն են արել, ոչ մենակ համատեղ արտադրել եւ ստեղծել են այդ միջոցները, այլ նաեւ մարտական գործողությունների ընթացքում անմիջական իրենց օպերատորների միջոցով իրենց ազնակազմերով աջակցել եւ այո նաեւ կռվել են մեր զինված ուժերի դիմաց։ Եվ վերջապես գեներալ Վարդանյանն ընդգծում է, օդը փակել ամբողջ ծավալով հնարավոր չէ եւ հնարավոր չէ նաեւ ամենազարգացած գերտերությունների դեպքում։ Պատճառները մի քանիսն են. առաջին հերթին ժամանակակից տեխնոլոգիաների կիրառումը, անօթաչուների արդիականացման գործընթացում եւ նաեւ դրանց թիվը օդային մարտերում, որը կարող է գերազանցել հակաօդային միջոցների հնարավորությունները։ Միաժամանակ ուզում եմ նշել, որ նաև այդ թվում նաև գերտերությունները չունեն այնպիսի համակարգ եւ զենիթաթիրային, հետախուզական, ատ.ս.-ների դեմ պայքարի, որ կարողանան ամբողջական լիարժեք 100%-ով ոչնչացնել կամ շարքից դուրս բերեն անօթաչու թռչող սարքերը, հատկապես հարվածային, հետախուզա հարվածային ատ.ս.-ների մասին է խոսքը գնում։ Հոբ զորքերի պետը պատասխանում է նաև մեկ այլ կարևոր հարցի. արդյոք հայկական բանակն ունեցել է տեղեկություններ հակառակորդի թռչող օբյեկտների, դրանց քանակի եւ տեղակայման վայրերի մասին։ Գեներալ Վարդանյանը նշում է, զորատեսակն ունի բոլոր հնարավորությունները շուրջօրյա հսկողություն իրականացնելու ոչ միայն հայկական օթային տարածքում, այլև հետախուզական միջոցառումներ իրականացնել օպերատիվ խորության հակառակորդի տարածքում։ Օրեկան միջինը առնվազն 7 ռազմատրանսպորտային ինգնատիրներով անընդհատ տեղի են ունեցել մատակարարումներ Թուրքիայից Կասպիցովի միջոցով Վրաստանի տարածքով Ադրբեջանի հանրության տարբեր ռազմաօթային ռազմական օթակայաններ տեղափոխվել է զենք, զինամթերք եւ տեղի ունեցել իրականացել են աջակցություն։ Հայկական զինված ուժերը ներկայացնում են նաեւ հակառակորդի ունեցած միջոցների թիվը, որն ավելացել էր հատկապես պատերազմի նախորդող շաբաթների ընթացքում, երբ հակառակորդը մասշտաբային զորավարժություններ էր անցկացնում իր տարածքում, ներգրավելով նաեւ այլ երկրների օթային միջոցները։ Օգոստոս ամսին Ադրբեջանում կայանալիք ադրբեջանա-թուրքական լայնամասշտաբ զորավարժությունների նախապատրաստվելու եւ անցկացնելու պատրվակով Թուրքիայի ռազմաօթային ուժերից ադրբեջանեն վերատեղակայվել F-16 բազմաֆունկցիոնալ գործանիշներ եւ բայրաթար տեսակի անօթաչու թռչող սարքեր, որոնք ինչպես պարզվեց հետագայում զորավարությունների ավարտից հետո չէին վերադարձել իրենց հենակայման օթակայաններ եւ մնացել էին Ադրբեջանի Հանրապետությունում։ Այս միջոցների կիրառումը նույնպես վերլուծության է ենթարկվում։ Զորատեսակի ղեկավար կազմն ամբողջացրել է հակառակորդի իրականացրած գործողությունների պատկերը եւ ներկայացնում է Ադրբեջանից իրականացված մարտական թռիչքների վիճակագրությունը։ Ընդհանուր առմամբ պետք է նշեմ, որ պատերազմի 44 օրերի ընթացքում հակառակորդը իրականացրել է 5000-ից ավել թռչող սարքերի թռիչք, այդ թվում 1000-ից ավել մարտական ինքնաթիռների, 700-ից ավել հարվածային ուղաթիռների, 300-ից ավել ռազմատրանսպորտային ինքնաթիռների եւ 3000-ից ավել անօթաչու թռչող սարքերի, ինչը նման կոնֆլիկտների եւ նման փոքր պետությունների համար շատ մեծ թվաքանակ է։ Հակառակորդի այսպիսի մեծաքանակ օթային հարձակումն իրենց վրա ընդունել են նաև հակաօթային միջոցները։ Հոբ ստորաբաժանումները կարողացել են որոշակիորեն կանխել հակառակորդի օթային գերակայությունը եւ ոչնչացնել բայրակթար կամիկաձե հարոբ տիպի անօթաչուները, ընդ որում խոցելով դրանք երբեմն այնպիսի զինատեսակներով, որոնք նախատեսված չեն այդպիսի թիրախների համար։ Հակաօթային պաշտպանության ստորաբաժանումը պատերազմի ոչ 44-րդ ընթացքում վարել են հակաօթային մարտեր շուրջօրյա ռեժիմում եւ հետախուզությունը եւ զենթարթիրային կրակը վարվել է շուրջօրյա ռեժիմում
հայտնաբերվել, ուղեկցվել եւ մի մասը ոչնչացվել է մոտ 1000 իգնատիրաթրիշկ է հայտնա, իգնատիրաթրիշկ, ուղատիրաթրիշկ 2700 եւ ավել ԱԹՍ-ներ են հայտնաբերվել, որոնցից շուրջ 300-ը մեր մարտական հաշվարկների հմուլ գործողությունների շնորհիվ ոչնչացվել է։ Հակատային պաշտպանության ստորաբաժանումների ազնակազմերը, հատկապես մարտական հաշվարկները, իրենց բարձր մասնագիտական եւ տեխնիկական գիտելիքների շնորհիվ կարողացել են կատարել մարտական խնդիրները։ Ես գնահատում եմ նաեւ ինչու՞ չէ, լավ, որովհետեւ կարողացել են մարտական գործողությունների ընթացքում չնացեն հանգամանքի, որ հակառակորդը ո՞րց էր հայտարարել մեր ստորաբաժանումների, մեր հաշվարկների նկատմամբ այն միջոցները, որոնք որ մարտական գործընթացում խոցվել են, տեղում արագ մարտական հաշվարկները վերանորոգել են, շարք են վերադարձել եւ նորից շարունակել են կռվել։ Բացի դրանից, այն միջոցները, օրինակ ասակա մարտական մեքենաները, նախատեսված չի ԱԹՍ-ների խոցման համար, բայց մարտական հաշվարկները մասնագիտական բարձր ունակությունների շնորհիվ կարողացել են ստեղծել զենթարթիրային խիտ կրակի համակարգ։ Կապիտան Օրդոյանը համաշխարհային ռեկորդ է սահմանել, ասակա մարտական մեքենաներով ոչնչացել է 21 հակառակորդի ԱԹՍ-ը, այդում նաև Բայրակտար տիպի ժամանակակից հերմեսներ, խառոպներ եւ այլն ցավում եմ իհարկե, որ կապիտան Օրդոյանը պատերազմի վերջին օրերին հակառակորդի ԱԹՍ-ի հարվածից զոհվեց 22-րդը, խլեց մեր սպայի կյանքը։ Մենք ունենք նաև այնպիսի սպաներ, Վարդանյան Հովանես Հավակ լեյտենանտ, Տոր մարտական մեքենայի հրամանատար, որ իր հաշվարկով բազմակի խոցումներ իրականացնելու զատ նաև միաժամանակ վարել է հակաօդային մարտ շուրջ 4 ԱԹՍ-ների դիմաց, 3-ը խոցել է, ցավոք 4-րդը հարվածային լինելով ոչնչացել է եւ մարտական մեքենան, եւ զոհվել են մեր սպաները։ Եվ ընդհանրապես, բացի խոցող ազնակազմից, հետախուզական ինֆորմացիա տեղեկատվություն հավաքող փոխանցող ազնակազմերը, 16 ռադիոլոկացիոն կայանները, որոնց նկատմամբ նույնպես որս էր տեղի ունենում, չնայած որ անընդհատ դրանց խոցելով, բայց մարտական հաշվարկները իրենց կյանքի գնով մինչեւ վերջի վայրկյանը կռվել են։ Պատերազմի ամբողջ ընթացքում հակառակորդը փնտրել է հայկական զինուժի օթային հզոր միջոցները, մասնավորապես S-300 զենիթարթիրային համալիրները։ Երբեմն գտել է, սակայն այդպես էլ չի կարողացել մարտական խնդիրը կատարել եւ միավորները շարքից հանել։ Բազմակի արձակման կայաններ ոչնչացնելով հանդերձ, հակառակորդը այդպես էլ չկարողացել հասնել իր նպատակին եւ խոցել ոչնչացնել G1 S-300 զենիթարթիրային դիվիզիոնները անընդհատ խուսավարել եւ մարտեր են վարել։ Շատ մեծ տեխնիկական աշխատանք են իրականացրել այս 125 զենթարթիրային համալիրների մարտական հաշվարկները։ Առանձնատուկ ուզում եմ նշել տեխնիկական դիվիզիոնի լաբորատորիայի աշխատանք, ովքեր գիշեր ցերեկ հրթիրները վերանորոգելով ապահովել են եւ տեխնիկան եւ հրթիրները ապահովել են այս 125 զենիթարթիրային համալիրները։ Շուրջ 15 ԱԹՍ ունենք խոսված միայն այս 125 զենիթարթիրային համալիրների հաշվարկների կողմից։ Ես համարում եմ դա գերազանց ցուցանիշ, քանի որ նույնպես այդ տեխնիկան նախատեսված չէր այդպիսի նշանակետեր ոչնչացնելու համար, այդպիսի ինտենսիվ մարտեր վարելու համար, բայց ազնակազմը կարողացավ իր կյանքի գնով, իր անզորացությամբ, իր խիզախությամբ կատարել մարտական խնդիրները։ Այժմ զորատեսակի ղեկավարությունն ամփոփում է պատերազմի ընթացքի վերլուծությունը։ Ամեն դրվագ ուսումնասիրել է, խափանված զինտեխնիկայի մի մասն արդեն վերադարձել է մարտական հերթապահության, ոչնչացված միավորներն էլ համալրման փուլում են։ Բոլոր թերությունները վեր են հանվելու, բոլոր այն բաստողումները, այն բացակա էլեմենտները, որոնք որ ունեցել են օրինակ ԱԹՍ-ների դեմ պայքարի համար, դրանք միանշանակ հիմա վեր են լուծվելու, վերազինվելու են եւ կատարվում են համապատասխան աշխատանքներ։ Բացի դրանից, ռազմամարտական հետ միասին նաեւ խնդիրը լուծել ենք, որպեսի արկա սպառանջուն ռազմական տեխնիկան, որոնք որ վնասվել են, շարքից դուրս են եկել, ռեսուրսներն ավարտել են, արագ վերանորոգվեն, շարք վերականգնվեն։ Աշխատանքներ են իրականացնում նաև մեր ռազմավարական գործընկերոջ հետ եւ այլ պետությունների հետ նույնպես, որպեսի վերականգնենք, ձեռք բերենք ժամանակակից միջոցներ, որոնցով մենք կարողանալու ենք հետագայում վարել մեր մարտական գործողությունները, պաշտպանելով մեր հայրենիքի անդորը։
Հայկական բանակի բարեփոխումների ցանկում առանձնահատուկ է հատկապես օթային տարածքի պաշտպանությունը, եւ այդ առումով զինված ուժերը կատարելագործելու են հնարավորությունները ու նաեւ զինվեն հայրենական ռազմարդյունաբերության արտադրության այնպիսի միջոցներով, որոնք կկանխեն ու կկասեցնեն հակառակորդի ցանկացած հարձակում։ Դավիթ Դավթյան, Վոլոդյա Տերաստատոտրյան, Զինուշ։ Թողարկման այս հատվածում առաջարկում ենք ծանոթանալ անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք ուշագրավ դրվագների համարոտ եւ մեկ տեսաշարով։ Ապրիլի 20-ին Հայաստանում Սերբիայի գործերի ժամանակավոր հավատարմատար Տիկին Տատյանա Պանայոտովիչ Ցվետկովիչը պաշտպանության նախարար Վաղար Շաքարությունյանին է ներկայացրել նորանշանակ ռազմական կցորդ փոխգնդապետ Պրեդրակ Պրլիչին։ Նախարարը նշել է, որ ռազմական կցորդի նշանակումը վկայում է պաշտպանական ոլորտում հայ-սերբական գործակցության զարգացման հարցում փոխադարձ հետաքրքրության մասին։ Կողմերը կարևորել են երկու երկրների միջև պաշտպանության բնագավառում համաձայնագրի ստորագրումը։ Շաբաթվա ընթացքում Տատյանա Պանայոտովիչ Ցվետկովիչին եւ Պրեդրակ Պրլիչին ընդունել է նաեւ զինվաճուժերի գլխավոր штаբի պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը։ Որակարգում ռազմական ոլորտում հայ-սերբական գործակցության հարցերն էին եւ ռազմական ու ռազմատեխնիկական համագործակցության զարգացման հետագա ծրագրերը։ Ապրիլի 23-ին էլ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանն ընդունել է Հայաստանում Միացյալ Նահանգների արտակարգ եւ լիազոր դեսպան Լին Թրեյսիին դեսպանության ռազմական կցորդ գնդապետ Սքոթ Մաքսվելի ուղեկցությամբ։ Քննարկվել են ռազմական ոլորտում հայ-ամերիկյան գործակցության հարցեր, նախանշվել գործակցության հետագա ծրագրերը։ Ապրիլի 18-ին զինված ուժերի գլխավոր штаբի սպաները ռազմավարժական վարչության պետ գնդապետ Օհանյանի գլխավորությամբ Վանաձորում այցելել են վերջին պատերազմում զոհվածների հարազատներին, վիրավորում ստացած զինծառայողներին ու կամավորականներին, պարզաբանել ռազմավարժական ոլորտին վերաբերող հարցեր, կազմել արձանագրություններ բարձրացված խնդիրները սերմ ժամկետներում լուծելու համար։ Ներկայացվել են պետական աջակցության ծրագրերն ու դրանցից օգտվելու կարգը։ Ապրիլի 17-ին Էջմիածնում նշվել է զինված ուժերում բազմիցս լավագույնը ճանաչված ինժեներասակրավորային զորամասերից մեկի կազմավորման 28-րդ տարեդարձը։ Ներկայացվել են զորամասի պատմությունն ու անցած մարտական ուղին։ Զորամասնան մասն չի մնացել նաև Արցախյան վերջին պատերազմից։ Հայրենիքի պաշտպանության գործում արմնացորդ նվիրումի համար զոհված հերոսների հարազատներին զորամասի հրամանատարությունը հանձնել է հետմահու շնորհված մարտական ծառայության մեդալները։ Ապրիլի 23-ին Մայրաքաղաքի համար 108 միջնակարգ դպրոցում տեղի է ունեցել ոգեկոչման միջոցառումներ՝ իհիշատակ հայրենիքի պաշտպանության համար նահատակված քաջարի մարտիկների։ Կրթօջախում բացվել է հերոսների հուշանկյուն, որտեղ ներկայացված են նրանց սխրանքներն ու հիշարժան դրվագները։ Աշակերտները հայրենասիրական երգերի ու ասմունքի միջոցով հարգանքի տուրք են մատուցել նրանց։ Հուշ ցերեկույթի մյուս խորհուրդն էլ խաչքարերի հանդիսավոր բացումն ու օծումն էր նվիրված Արցախյան առաջին և երկրորդ պատերազմների հերոսների հիշատակին։ Հայրենիքի Վահան Պահեստազորի սպաների միության և Զորավար Անդրանիկ հայրենասիրական կազմակերպության անդամները վերջին պատերազմում զոհվածների հարազատներին են հանձնել հետմահու շնորհված մեդալներն ու շնորհակալագրերը։ Եռաբլուր զինվորական Պանթեոնում բարձրաստիճան զինվորականներն ու մարտական ընկերները ոգեկոչել են վերջին պատերազմում զոհված Արցախի պաշտպանության բանակի հրամանատարի տեղակալ Արթուր Սարգսյանին։ Ապրիլի 21-ին գնդապետ Սարգսյանը կդառնար 46 տարեկան։ Նա 23 տարի անձնավիրաբար ծառայել է հայրենիքին, եղել Սիսական գնդի հրամանատարը։ Վերջին պատերազմում գնդապետ Սարգսյանն ակտիվ մասնակցություն է ունեցել մարտերին, եղել ամենաթեժ կետերում, զոհվել է հոկտեմբերի 25-ին Մարտունիում։ Արցախյան վերջին գոյապայքարում բազմաթիվ հերոսներ, անձնուրաց ու նվիրյալ հրամանատարներ ոսկե տարերով գրեցին իրենց անունը ռազմական տարեգրության մեջ։ Նրանցից մեկն էլ փոխգնդապետ Արմեն Օհանյանն է։ Նա երկար տարիներ անձնվիրաբար ծառայել է զինված ուժերում, իր փորձն ու գիտելիքն ուղղել հայկական բանակի զարգացման գործին։ Պատերազմը սկսվելուն պես առաջնակից շտապողներից Արմեն Օհանյանը առաջիններից մեկն էր։ Եղել է մարտական գործողությունների ամենաթեժ կետերում կռվել անձնվիրաբար։ Արդեն վիրավոր փոխգնդապետ Օհանյանը մարտի է բռնվել թշնամական մեծաթիվ ուժերի դեմ, հակառակորդի կրակն իր վրա վերցրել և ապահովել զինակիցների նահանջը։ Իր վերջին կռվի ամենավերջում գերեվարվելուց խուսափելու համար քաշել է նռնակի օղակն ու անմահացել։ Իրական սպա էր։ Լավ ամուսին։ Ընկեր։ Մարդ մեծատառով։ Հզոր, հզոր այնքը, հզոր մարդ։ Կենթանության օրոք փոխգնդապետ Արմեն Օհանյանին ճանաչած մարդկանցից յուրաքանչյուրի ուշերում այս եզակի անձնավորությունը յուրովի է տպավորվել։ Դրանով հանդերձ բոլորը միակարծիք են, պատիվ ունեն ճանաչելու սպայի, ում համար յուրայինների և հայրենիքի պաշտպանությունը եղել ու մինչև կյանքի վերջին ակնթարթներն էլ մնացել է բացարձակ արժեք։
1990 թվականին, երբ սրվեց հայ-ադրբեջանական հակամարտությունը, Արմենուները եղբայր առաջիններից էին, ովքեր զենքները ձեռքներին անցան հայերենի գյուղի պաշտպանությանը։ Հետագայում կանոնավոր բանակի շարքերը մանրած Արմենը արժանացավ լավագույն դասակի, այնուհետև նաև լավագույն վարշտի ռմանատարի կոչմանը։ 4 տարի անց մեջ մարտական հերթապահություն իրականացնող լավագույն գումարտակի ռմանատարն էր։ Ամենագին աշխատանքը չի, դա բոլոր աշխատանքն էր, թե գումարտակի ռմանատարի տեղակալների, թե վարշտի ռմանատարներ միջև ցածր ողակը։ Միասնական աշխատանքի արդյունք տալու ընդ ու միջև զինվորը։ Ես նման մարդու հետ չեմ շփվել։ Անկեղծ ասեմ, որ այդ տեսակումն է վիրված լինի իր գործին, ծառայությանը։ Գիշեր ցերեկ իր համար մարտական հերթապահությունը իրականացնելը, մարտական դիրքերը իր համար տնից վեր էր, այսպես ասած։ Առավոտը լույսը բացվում էր, սահմանի վրա էր, մութը մտնում էինք շրջել, աշխատներով մնացել էինք։ 4 տարի շարունակ փոխգնդապետ Պետովանյանի հետ դիրքից դիրք շրջած վարորդ Արման Գևորգյանը խոստովանում է. Դժվար է պատկերացնել սահմանի պաշտպանության խնդրին ու սահման ազգող տղաների օքսերյան դեպ ավելի նվիրված ու սրտացավ մի մարդու։ Ինքը հրամանատար էր, իրական պոստերի հրամանատար էր։ Դիրքերի, սահմանների, իրացելով սարքում էր, դնում էր, ճարում էր, բերում էր, սաղին իրացելով։ Ուշադիր ես նա, բարի ծառայություն քեզ։ Միշտ դիրքեր եմ աղել, միշտ, ամեն օր։ Ամեն օր ինքը պոստեր եմ աղել։ Խոսելով փոխգնդապետի մասին, դիրքի ավագ Ռազմիկ Հարապետյան ասում է, երբեք չի մոռանային խոսքերն ու օրդորները, որ լսում էր դիրքը անդմեջ այցելող հրամանատարի մարտական հերթապահության գծով տեղակալից։ Իր խոսքը ամենաէն կարևորը, որ ես գիտեմ ու հենց իր ասածով ես հիմք եմ եկալու տենց ապրում եմ, իր խոսքը այն է, որ հայերենից սկսում է սահմանից ու վերջ։ Այն, որ Արմեն Օհանյանի ուշք ու միտքը սահմանն էր, հաստատում է նաև նրա երին։ Միաժամանակ նաև հավելում է, Արմենը անում էր առավելագույնը, ծառայողական անհրաժեշտությամբ պարտադրված տանից հաճախակի բացակայությունը իրեն բնորոշ հոգատարությամբ, ուշադրությամբ ու անսահման բարությամբ փոխհատուցելու համար։ Ինչպես աշխատանք ու մանվիրված եղել, նույնն էլ ընտանիքում։ Ինչ գործանում էին, ամենավտանգավոր տեղերը միշտ ինքն էր գնում, ոչ մեկին չէր թողում, որ գնա։ Ինքը ամեն ինչի մեջ կար։ Միշտ նեղանում էի, ասում էի, ամեքն իր գործն աներ, էլի ամեքի հետ էլ գնում ես, ասում էր, չէ, ես պտի ես լինեմ։ Շատ նվիրված էր աշխատանքի։ Պատերազմի օրերին փոխգնդապետ Օհանյանը ծառայակիցների հետ միասին մեկնում է առաջնագից։ Հոկտեմբերի 18-ին առաջադրված մարտական խնդիրը փայլուն կատարելուց հետո զորամասի հրամկազմը սպասում է հետագա մարտական խնդիրներին։ Հաջորդ օրը առավոտյան ճակատագրական մարտից կես ժամ առաջ Արմեն Օհանյանը կապվում է Արցախի 1-ալ զորամասի կազմում կռվող զինվոր բորդուն Սարմենին, գոտեպնդում տալիս վերջին հորդորներն ու խրատը։ Ուրախ զանգեց, ասեց 4 հատ տանկ են խփել։ Կտարիքի զինվորների հետ սենստաց թուրքերին վերջ խուսակցությունը առավոտին անցկի սայլը, դրանից հետո թեժ մարտը էլի սկսել։ Մեջքից, ոտքից, մեկ էլ ձեռից։ Այդ մարտի ընթացքում 3 տեղից վիրավորում ստացած Ռազմիկը միակ ողջ մնացած զինծառայողն է, ով կարողացել է դուրս գալ շրջափակումից։ Երբ որ հակառակորդը գալիս էր մեր վրա, ինքը ասեց, որ չկրակեք, սպասեք ոտիկանան, որպեսզի դիպուկ կլինի։ Բախտուրոշ այդ մարտի ընթացքում զինվորները զորամասի հրամանատար հետմահու ազգային հերոսի կոչման արժանացած գնդապետ Թաթուլ Ղազարյանի գլխավորությամբ հայտնվել են շրջապակման մեջ։ Դուխ էր տալի, իրան նայելով ես իմ մեջին ուժ եմ գտել, իր կռիվը, իր ամեն ձևը դիմացին դուխա տալի, իր զինվորին, ինքը ապացուցել է սահքեն, որ ինքը զինվորի կողքին է միշտ ու հենց ընդեղ էլ ինքը Եղելա զինվորի կողքին ու զինվորի հետ միջև վերջ։ Անընդմեջ ոգևորելով տղաներին, Արմենը միջև վերջ վարել է անհավասար մարտը իրեն ստորաբաժանմանը տասնապատիկ գերազանցող թշնամու դեմ։ Որոշ ժամանակից, սակայն, ուժերի անհավասարությունը իրեն զգացնել է տալիս։ Վիրավորում ստացած Արմեն Օհանյանը զինակիցներին հրամայում է հետ նահանջել, իսկ ինքը իր վրա է վերցնում կրակը, այդ կերպ ապահովելով ողջ մնացած տղաների նահանջը։ Ու ինքը պահել է ամենավերջում այնքան ժամանակ, որ իր մի քանի զինվոր ու թեկուզ վիրավոր կարենան հետ նահանջեն ու ապրեն։ Պարել այն անհնարին, հասել այն հատվածին, որ էլ տարբերեք չկա, ինքը գրանատով իրան տրաքացրել ավերջ։ Անցել է 6 ամիս, այս ընթացքում շատ բան է փոխվել, շատ բան էլ մնացել է անփոփոխ։ Ժամկետային զինծառայությունն ավարտած Արմենի որդին Սարմենը շուտով կրկին հագնելու է զինամազգեստն ու շարունակել է հոր անավարտ առաքելությունը։ Հայերենին ծառայել է Գելարյանի մեջ, այդ արդեն չես կա փոխես էլի։ Երկարատև ապակինումից հետո կրկին սահմանին է կանգնել նաև Ռազմիկը, եւ իբրև դիրքի ավակ օրը գիշեր հսկում է հայերենի գյուղի ու ընտանիքի անդորը։ Կանգնած եմ ու կանգնելու եմ միշտ։
Ինչպես ինչքան պետք է լինի օրգանը։ Թե Սարմենի եւ թե Ռազմիկի կայացած որոշումների հիմնական դրդապատճառը Արմեն Ուանյանի առաքելությունը անավարտ չթողելու ձգտումն է։ Իբրև ազատամարտիկի ու Փայլուն Սպայի օրինակելի հոր ու հայրենիքի ամնացորդ նվիրյալի Արմեն Ուանյանին ճանաչող ամեն ոք, այդ թվում նաև ես, վստահ ենք, հայրենիքի հանդեպ նրա ամնացորդ նվիրումն ու պարզ ու շիտակ կենսակերպը անմար և պարտավորեցնող օրինակ է ծառայելու բոլորիս համար։ Դա ինքը ապացուցել է իրեն ծառայությունով, դա ինքը ապացուցել է իրեն մարտական գործողություններով, դա ինքը ապացուցել է նաև միջև վերջին պատերազմը հակառակորդի կողմից դիվերսիոն հետախուզական խմբերի կասեցնելով եւ ինչու՞ չնաեւ հակառակորդի պաշտպանիչ գործողություններ կատարելով։ Ինքը իր գործին նվիրյալ էր։ Ես բազմաթիվ անգամ դա համոզվել եմ այդ հարցում։ Այդ մարդը բնութագրելը խոսքերով իրոք անզոր է։ Իր այդ պետք է ապրեր, զգայր ու հասկանար ինքը ով է։ Իր էությամբ, իր հայրենասիրությամբ, իր զինվորական այն գաղափարներով, այն իր հայրենասիրական գաղափարներով, որ ինքը մատուցել է այս երկրին, ինքը հերոս է։ Ես ամեն օր տենց օր չկա, որ ես իրանց մոռանամ։ Իրանք միշտ իմ մտքում են, իրանք կան, իրանք իմ համար կան, եւ ճիշտ են ասում, հերոս ծնվում են, հերոս չեն դառնում, հերոս ծնվում են, ու այդ ձևը պետք է ապրես միշտ։ Ներսես Իվանյան, Արամ Սիմոնյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։ Պատերազմը լուսանկարչի աչքերով Թերլեմեզյան ցուցասրահում տեղի է ունեցել լուսանկարիչ Դավիթ Ղահրամանյանի ցուցահանդեսի բացումը։ Ցուցադրվել է 100-ից ավելի լուսանկար, որոնք արվել են 44 օրյա պատերազմի ժամանակ եւ պատմում են Արցախի տարբեր անկյուններում ընթացող թեժ մարտերի մասին։ Լուսանկարիչը պատկերել է նաև թիկունքը, ավերված քաղաքներ, հիվանդանոցներ, ապաստարաններ, սպասող մայրեր և երեխաներ։ Պատերազմը վավերագրողի հետ մեր գործընկեր Նաիրա Համբարձումյանն է հանդիպել և զրուցել։ Բարձրացած ծորի մոտ տեսնեմ ամբողջ գունդը դուրս է գալիս, ասեցի ես ամ պատերազմը սկսվում։ Լավ կացի։ Դավիթն առաջին անգամ չէր պատերազմ տեսնում եւ առաջին անգամը չէր, որ լուսանկարում էր պատերազմը։ Հայրը 90-ականներին Արցախի պաշտպանության համար մղված մարտերին էր մասնակցել, երբ ինքը դեռ մանկահասակ երեխա էր ու հետո պատերազմի ուրվականը դարձել էր ամբողջ կյանքի ուղեկիցը։ 2016-ի ապրիլին արդեն պատերազմը Դավիթի օբյեկտիվում էր։ Ասում է, պատերազմը նույն պատերազմն էր, մեր տղաները նույն մեր տղաները, ու ռազմական գործողությունների առաջին իսկ օրերին Դավիթը միացավ տղաներին։ Իմ հիմնական գործառույթը սկզբից բան էր, ասենք այդ ավերվածություններ, բան, ինչ-որ վիրավորներ, այսպես լուսանկարել քաղաքում, Ստեփանակերտում եւ շրջաններում, շրջենտոններում միջակատարվում, բայց հետո արդեն սկսում եի գիտակցել, որ նաեւ ես պետք է հասցնեմ զինվորներին լուսանկարեմ, հասցնեմ լինել դիրքերում, բան, այդպես ժամանակ էի գտնում, խնդրում, մեկ-մեկ նույնիսկ հեռախոս անջատում, որ ինձ չգտնեն։ Դավիթն ասում է, ծանր է, երբ ինքդ այն ազգի ներկայացուցիչն ես, որը պատերազմող կողմերից մեկն է։ Ծանր է, երբ քո հայրենիքի հողի վրա ես պատերազմը նկարում։ Ծանր է գիտակցումը, որ այն, ինչը լուսանկարում ես, կարող է հաջորդ պահին այլևս քոնը չլինել։ Նա, ում լուսանկարում ես, կարող է հաջորդ պահին այլևս չլինել։ Կոլյանի Գողոսյանը նրա անունով այդ լուսանկարը պատերազմի օրերին էր արդեն հայտնի դարձել տեղեկատվական շտաբ Արցախի, երբ լուսանկարը տեղադրել էր իրենց էջում, հարազատները այդ լուսանկարները վերցրել, տենց ինչ-որ լարտվականների են տվել, բան, տարածում էին այդ լուսանկարները, ու չեմ հիշում ոնց, բայց այդ լուսանկարը այսպես վերնագրվել է ժպտացող հրետանավորը, քանի որ ֆոնին երևում էր, հրետանին երևում էր, ու ինքը ասենց ամենայն անկեղծությամբ ժպտում էր, այդպես վերնագրել են հրետանավոր ժպտացող հրետանավորը, գոր կամի շաբաթանց Facebook-ով պատահական տեսա, որ իր անունն էր կա այդ ցուցողվածների ցուցակում։ Լինում էին պահեր, երբ չէր կարողանում սեղմել լուսանկարչական ապարատի կոճակը, երևի որովհետև այդպես այդպիսին չէր ուզում հավերժացնել կադրը։ Օտարազգի լրագրողների սառնասրտությունն ուրիշ էր, երբեմն ցավեցնող և կարճատև դադարների ընթացքում բազմիցս փորձել է այդ սառնասրտությունը մի քիչ կոտրել կամ գուցե ցավը փոքրինչ մեղմել, խոսել մեր ցավի, մեր պայքարի, մեր մասին։ Մենք հիմա գտնվում ենք Շուշիի արհեստագործական ուսումնարանի մոտ և ինչպես տեսնում եք, ադրբեջանական զինված ուժերը քիչ առաջ հարված են հասցրել հենց ուսումնարանի վրա։ Լուսանկարը կա, որտեղ զինվորներն են պատկերված, իմ ամենասիրած լուսանկարներից մեկն է, զինվորների խումբ անտարի միջով գնում են։ Հարին տակի և Սխնախի արանքում արդեն, Սխնախը մեր վերահսկողության տակ չէր,
մենք գնում ենք դեպի Սխնախ, որ այսպես ասած կոպիտաս հաշ դիմավորենք ադրբեջանցիներին, դիրքավորեն տղաները, այդ պահին եմ այդ լուսանկարը արել, անտառի միջով գնում էին։ Ասում է ինքը ողջ պատերազմի ընթացքում հաղթանակի ապրելու համար կռվող զինվորին սպային է նկարել, բայց արի ու տես, որ իր լուսանկարներից շատերն այսօր եռաբլուրում են տղաների շիրմաքարերին, իսկ ինքը նկարել էր, որպեսի լուսանկարված տղաները ապրելով ապրեցնեին լուսանկարի հաղթական ակնթարթները, պատերազմի հերոսական դրվագները։ Գիտեք, կապվում եք այդ լուսանկարի հետ, այդ տղաների հետ ես կապվել եմ, օրինակ նույն, ասենք այդ լուսանկարում էի, դիրքերից գալիս էի, հետո ամբողջ գիշեր անհանգիստ էի նրանց համար, մտածում էի, տեսնես ոնց են, ինչ են անում, տեսնես նրանց հետ ամեն ինչ կարգին է, թե չէ, այսպես չէի էլ ուզում հետ գայի նորից մեր տեղակայման վայր, ուզում էի մնայի նրանց հետ ինչ-որ բանով փորձեմ օգնել նրանց։ Նոյեմբերի 9-ին վերջին անգամ բարձրացավ Շուշի, առաջին անգամ հարազատ բերդաքաղաք բարձրացավ ու չհասավ բերդի պարսպին, չհասավ ամենափրկիչ Ղազանչեցոցի մուտքին, որովհետև չէր թույլատրվում այլևս, Շուշին լուսանկարեց հեռվից, լուսանկարեց այն, ինչը թույլատրվեց լուսանկարել։ Ինչքան հնարավոր էր բարձրանալ, երբ բարձրացա, այնտեղ մի հատ մարդ կար, այսպես քաղաքացիական հագուստով, բայց ինչ-որ մոլորված էր, բան հարցրեցի, ով այս մարդը, ինչ է կատարվում, բան պատմեցին, որ նրա որդին բժշկական մեքենայի վարորդ է ու Շուշի բարձրանալուց գնում էր, որ վիրավորներ հաներ ու շտապօգնության մեքենայի վարորդ էր ու խփել են այդ ավտոյի վրա ադրբեջանցին, սնայպերով կոնկրետ աշխատել են այդ վարորդին սպանել, բայց մենք չենք կարողանում իր հորը ասել, որ որդին հիմա զոհված է ու չենք կարողանում հանենք հիմա իրան։ Այդպես, բայց այդ մարդը չգիտեր, հույս էր պահում, որ պարզապես հեսա տղանքը վերադառնա էլի, սպասում էր, կանգնած սպասում էր։ Դավիթին հարցնում եմ, պատերազմից հետո ամենից շատ ինչ է ուզում լուսանկարել, հիմա ինչն է ներշնչում։ Ես ուզում եմ Շուշիում նորից նկարել։ Նաիրա Համբարձումյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։ Եվս մեկ սպա, որն անմահացավ իր սխրանքով, կապիտան Ռաֆիկ Օրդոյանը նախքան պատերազմ նրապացուցել, որ հայրենիքին նվիրյալ է։ Նույնիսկ հարաբերական խաղաղ պայմաններում, ընդամենը ամիսների տարբերությամբ նա ոչնչացրել էր թշնամու երկու անօթաչու թռչող սարք։ 44-օրյա մարտերի ընթացքում կապիտան Օրդոյանն աննահանջ կատարել է մարտական խնդիրը, ոչնչացնելով թշնամու երկու տասնյակից ավելի անօթաչուներ։ Շատերին հայտնի այս տեսանյութում լսվում է կապիտան Ռաֆիկ Օրդոյանի ձայնը։ Պատկերում տեսնում ենք հենց իր ղեկավարած սարքով խոցված թշնամու անօթաչու թռչող սարքի բեկորները։ Մեր հաշվարկով շատ արագ կողմնորոշվելով համատեղ գործողությունների շնորհիվ խոցացինք անօթաչու թռչող սարք։ Ռաֆիկ Օրդոյանը մեր զինված ուժերի ամենապատրաստված ու խելացի սպաներից էր։ Դեռ դպրոցում Ռաֆիկ աչքի էր ընկնում գերազանց առաջադիմությամբ։ 2012-ին ընդունվում է Պոլիտեխնիկական համալսարան, որտեղից էլ զորակոչվում հայկական բանակ։ Ծառայության 6-րդ ամսին ինքնակամ դիմում է գրում եւ ընդունվում Խամբերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարան, որտեղ 4 տարի ուսանելուց հետո որպես լեյտենանտ Արցախի ակնաշրջանում նշանակվում հակաօթային պաշտպանության ԱՍԱ ԱԿ համալիրի հաշվարկի հրամանատար։ Ես ասացի տղա ջան, մեր մեջ զինվորականներ չեն եղել, բայց ողջունում եմ քո այս որոշումը ու հետո ժամանակի ընթացքում այդ որոշումը հաստատվեց։ Սեպտեմբերին Ռաֆիկը խոցեց իր առաջին անօթաչու թռչող սարքը, պարգևատրվեց մարտական ծառայության մեդալով։ Մի քանի ամիս անց 2020 թվականի ապրիլին արդեն Ֆիզուլիի շրջանում Ռաֆիկը կրկնեց սխրանքը, այս անգամ արժանանալով արիության համար եւ Անդրանիկ Օզանյան մեդալներին։ Տարի-տարի, ամիս-ամիս հաստատվում էր ծառայության մեջ եւ իր հաջողություններն էլ նաեւ իրան էր հաստատում, որ ոնց որ ինքը ավելի էր համոզվում է մտքի մեջ, մտքի հետ, որ ինքը ճիշտ մասնագիտություն է ընտրել։ Ռաֆիկ անընդհատ կատարելագործում էր հմտությունները, ձեռք բերում նոր գիտելիքներ, կարդում մասնագիտական գրականություն, երբեք չէր տրտընջում դժվարություններից, ընդրած մասնագիտությունն էլ շատ էր սիրում։ Մայրը հիշում է, Ռաֆիկը մեծ հպարտությամբ էր պատմում իր զենքի մասին։ Միջև աշխատանքի անցնելը, որ նոր պետք է գնար աշխատանքի, ես ասում եմ՝ տղաս, աստվածտա խաղաղությունը լինի ու այդ զենքդ երբեք չկրակի պատերազմի իրավիճակում, ինչ ինքը ասեց, մամա,
որ հանկարծ փորձեն, եթե անցնեն, ասեց, գիտես, ես ինչա, ինքն էս հպարտությամբ ասեց։ Արցախում ծառայության տարիներին Գրաֆիկն ամեն ինչ անում էր, որ ընտանիքի անդամները չզգան իր բացակայությունը։ Գրում էր մոտը, որ չմոռանար հանկարծ ինչ-որ մեկը ցուցակից դուրս չլներ։ Հերթով ժամերը տրամադրում էր, որ այժմը գնամ ստեղ, այժմ այս մեկին տենամ։ Հպարտանալու գնահատություն չուներ, էլի որ SMR-ն ներ շատ հագիստ կողքից ասում են ինքը մի հատ լավ իմ բան, ասենց ինչ պարտադիրեր ասի կամ ինչ պարտադիրեր մեդալը դնեք, ասենք տանը դաշնամուրի վրա։ Մասնագիտական հմտությունները Ռաֆիկը ցույց դրեց նաև վերջին պատերազմի ժամանակ։ Կապիտան Օրդոյանը, ինչպես եւ խոստացել էր, հայրենիքի օդը պաշտպանեց մինչև վերջին շունչը։ Այս ժողովրդին կցանկանում հավաստիացնեմ, որ օդային սահմանները հուսալի պաշտպանված են եւ պաշտպանվում են միշտ։ 44 օրվա ընթացքում Ռաֆիկը խոցեց թշնամու 21 անօթաչու թրջող սարք։ Ես լսեցի, որ մի օր 20 ժամվա մեջ տղաները ասացին, որ 5 հատ խփել է։ Ոստի մենք ուրախացանք, այստեղ տրտմեցինք, ասացինք, որ եթե այդքան շատ գալիս են այդ ուղղությամբ ու իրանց դե բնականա թիրախը պետքա իրանց խոցող լինի, այդ մենակ այդ մի անգամ մենք չուրախացանք։ Եվ իսկապես մարտերը թեժ էին, տղաներն էլ հերոսական կռիվ էին մղում թշնամու դեմ։ 44 օր շարունակ հավատարիմ իր երկմանը, կապիտան Օրդոյանն անձնվիրաբար մարտնչեց իր ծառայակից ընկերների հետ եւ հերոսաբար զոհվեց հենց նոյեմբերի 9-ին։ Սկզբից ասել էին, որ վիրավոր է, հետո ասել էին, որ ավագ եղբոր ապրած կյանքով ու սխրանքով ոգեշնչված զինվորականի ուղին է բռնել նաև կրտսեր եղբայրը։ Սամվելը ևս ավիացիոն համալսարանի կուրսանտ է, ապագա կապավոր։ Անկեղծանում է, Ռաֆիկի զոհվելուց հետո գետ մեկ վայրկյան չի մտածել զինվորական դառնալու ճանապարից հետ կանգնելու մասին։ Պետք է շարունակել այո ծառայությունը, հայրենիքի պաշտպանությունը, ուզում եմ այդ ամենը ինձ օգնի ավելի շատ, ծառայությունս ավելի պարտաճանաչ կերպով անցկացնեմ, ավելի պատասխանատվության զգացում եմ մեծ լինի։ Դրանից սկսեց էլի մեր ընկերությունը։ Ռաֆիկի ծառայակից ընկերներն են, ասում են, Ռաֆիկն ամբողջ զորամասում հայտնի էր իր անվրեպ հարվածներով։ Մի անգամ էլի հելանք բան ենք, այդ վաղ չգիտեինք լսել, որ համար մեկին տվե, մեկը տեսա մոտավոր այդ ուղությունը գիտեի, որ Ռաֆուն մոտավոր էս դիրքում է, տեսա բանը, խփեցին անոթաչուն թրջող սարքը, զանգել եմ Ռաֆային, ասում եմ, էս դու էիր, ախպեր, ասում հա, հաստատ կպելա։ Բոլորը, ովքեր որ Ռաֆուին ճանաչում են կամ զոտ չեն տեսել, զոտ անունով տենց գիտեն, սա ակամայից ոգևորվում են, մանավանդ որ նույն զորամասից զինծառայողներ էին, ինքը բոլորի համար հերոս էր մինչև պատերազմը, մինչև եզօրվելը։ Ռաֆիկը ծրագրել էր 2020-ին ամուսնանալ, հարսնացուին վաղուց էր ընտրել։ 5 տարի ընկերություն անելուց հետո Ալինան եւ Ռաֆիկը նշանադրվել էին։ Ալինան պատմում է, որ թեև Ռաֆիկը երկար ժամանակով էր բացակայում եւ հիմնականում Արցախում լինում, երբեք ուշադրության, սիրո ու քնքշանքի պակաս չի զգացել։ Արձակուրդները այնքան լիարժեք էին անցկացնում, բուրըն, որ ոչինչ էլ չէր երևում, ոնց որ մեկ ամսում մենք հասցնում ենք մեր մի տարվա բացը լրացնել։ Ռաֆիկն անասելի շատ էր սիրում երեխաներին, հատկապես կապված էր քրոջ զավակների հետ։ Ռուզաննայի ավակ որդին Հայկը Ռաֆիկի ամենասիրելին էր, որ եղբոր զոհվելուց հետո ամենաշատը ասում են Հայկն է տանջվում։ Այնքան կարոտով է սպասում Ռաֆիկին, որ կրսեր եղբոր անունը ինքը կնքեց՝ Ռաֆիկ։ Ասում է, Հիսուս պապիկին կխնդրենք, որ մեր պուճուրապերը Մելքիարի դեմք ունենա, շատ էր կարոտը, որ Մելքիարի դեմք ունենա։ Ինչպես մեր հերոս տղաների, այնպես էլ Ռաֆիկի ծնողները համոզված են, այս պատերազմում մեր քաջարի մարտիկները չեն պարտվել։ Անկախ այսօրվա մեր դժվարություններից, մեր տղաները, մեր զինվորականները պահելու են մեր երկիրը աստծո ողորմությամբ։ Միշտ էլ հայրենիք ունենալը, մանավանդ մեր տարածաշրջանում, սենցավոր գին են վճարել։ Դրանից առաջ ուրիշներն են, ուրիշ երեխեքն են վճարել, դրանից առաջ ուրիշներն են վճարել։ Հիմա տես ստացվա, որ հիմա թանկ գնից մենք էլ վճարեցինք, բայց եթե ուզում ենք երկիր ունենանք, հայրենիք ունենանք, պետք է պահել երկիրը։ Զարուհի Ռշտունի, Ֆելիքս Շախտոյան, Զինուժ։ Եթերում Զինուժն էր շաբաթվա առանցքային իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։
Հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղությամբ։